Թուրքիայի եւ Հունաստանի արտգործ նախարարներն ասուլիսը սկսեցին ժպիտներով, սիրելի Մևլութ, սիրելի Նիկոս դիմելաձևերով, բայց հետո տեղի ունեցավ անխուսափելին։ Չավուշողուն եւ Դենդիասը տեսախցիկների առաջ ցույց տվեցին այն, ինչ իրականում կատարվում է թուրք-հունական հարաբերություններում։ Սկսեց հույն նախարարը ժպիտներով եւ քաղաքավարությամբ թուրքերը Հունաստանին չեն դրեցնի։ Իմուն Ստամբուլից Կոստանդինոպոլի Թուրքիայի արտգործնախարարի ներկայությամբ հույն արտգործնախարարը նախ Ստամբուլն անվանեց Կոստանդնուպոլիս։ Թուրքերենի թարգմանիչ իհարկե ավելացրեց Ստամբուլ բառը, հետո հույն դիվանագետը բացատրեց, որ Հունաստանում չկա թուրք փոքրամասնություն, ինչպես պնդում է Թուրքիան, կամ միայն մուսուլման փոքրամասնություն։ Հիշեցրեց, որ Թուրքիան Հունաստանին անընդհատ սպառնում է պատերազմներով։ Թուրքիան խախտում է Հունաստանի ինքնիշխան իրավունքները եւ հարաբերությունները բարդանում են պատերազմի սպառնալիքների պատճառով։ Չավուշօղլուն իհարկե չէր կարող այս ամենը լսել եւ չպատասխանել։ Եկել եք այստեղ, մեղադրում եք Թուրքիային, ես էլ պետք է պատասխանեմ։ Նիկոս Դենդիասն ասաց, մենք ոտնահարում ենք Հունաստանի ինքնիշխանությունը։ Դա անընդունելի հայտարարություն է։ Մենք միայն պաշտպանում ենք Թուրքիայի, Կիպրոսի թուրքերի եւ թուրք փոքրամասնության իրավունքները։ Անմարդկային է ասել, թե նրանք թուրք չեն, այլ միայն մուսուլման են։ Հետո ծովային խնդիրներն էին, միջերկրական, Էգեյան, այստեղ ամեն ինչ գրեթե անլուծելի է թվում, հայտարարությունները խստացան։ Դենդիասն ասաց, որ Թուրքիան չի կարող դասեր տալ Հունաստանին։ Դիվանագետները նկատեցին, որ վիճում են տեսախցիկների առաջ, երկուսն էլ առաջարկեցին վերջ տալ եւ վերջ տալու ծանրակշիռ հիմնավորումն էլ գտան։ Եթե մենք շարունակենք այստեղ հարաբերություններ պարզել, ընթրիքից կուշանանք։ Ասուլիսն ավարտվեց ծիծաղներով։ Անի Ավետյան, ժամը լրատվական։